Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Քիշորջանում ստորագրում է եւ հայտարարում է։ Հայազն էլ ուրղակի ամեն անգամ իր հերթական նույն ապովանդակ հայտարարությունից հետո բացահայտում է, որ գիտեք, նու չակերտավոր ձևով եմ այս պահին հանձնեցին Արցախը, նոր չի հանձնել էլի։ Իրականությունը դաժան է, բայց ինքը նոր չի հանձնել։ Գրանադայում որևէ լուրջ ինչ-որ նորություն փոփոխություն չի եղել։ Սա այդ նույն տակտիկան է, նույն հայտարարություններն են, նույն ասենք տարածքն է, որ այսպես ասած այն հայտարարությունն է, որ ինքը Պրահայում, Բրյուսելում արել է, որից սկսվավ Արցախի անկումը, որից է, որը բերեց այս վերջի հետևանքներին, նու արդեն Արցախը չկա, բայց ինքը կարչել է այս նույն հայտարարությունից, որովհետև նայեք շատ, նայեք ինչ պատկեր է ստացվում, ինչ պատկեր է ստացվում։ Եթե վերլուծում ենք իրանց խոսակցությունները, ապա իրանք փաստացի, որպիսի չկատարեն Մեղրի կետը, նոյեմբերի 9-10-ի, գնացին այդ արևմտյան սցենարով, ես սրա մասին մշտապես ասել եմ, որ Իլխամ Ալիևը սրանց կմտցնի այդ արևմուտքի տակ, արևմուտքի օգնությամբ ինքը կլուծի Արցախի հարցը, որոշ ժամանակ հետո Իլխամ Ալիևը կթեքվի դեպի Մոսկվա և կփորձի Մոսկվայի օգնությամբ լուծել, այսպես ասած, Մեղրի ճանապարհի հարցը։ Հիմա առաջի հարցը Իլխամ Ալիևը շատ բարեհաջող լուծեց, ընդունում այն սցենարով, որը ես մոտավորապես, այսպես կարելի ասել, 2 տարի կանխատեսում էի այդ սցենարով։ Նայեք, ինչ էին հասկացում Նիկոլ Փաշինյանեն, կարելի ասել ուղղակի տեքստով հասկացում էին, որ մենք կոպիտ ասած ամեն ձևով փորձել ենք փրկել Հայաստանի տարածքային ամբողջականությունը, այսինքն ինչ է ստացվում իրականության մեջ, որպեսզի չկատարեն նոյեմբերի 9-10-ի Մեղրի կետը, իրանք զոհաբերեցին ողջ Ղարաբաղը։ Հիմա պատկերացեք սրանից հետո ադրբեջանցիք նաև, այսպես ասած, շուրգան և լուծեն այդ, այսպես ասենք, ճանապարհի կամ ինչպես իրանք են ասում, միջանցքի հարցը, տրամաբանող մասան հարցը չէ տալու, բա դու եթե այս ձևով էլ լուծվեց Մեղրի, բա ինչի զոհաբերեց իր Արցախը։ Հիմա միտքս ավարտեմ, նայեք, Գրանադան էս մասն է, Գրանադայում նորություն չի եղել, իր մշտական հայտարարությունն է, այնպես չի, որ ինքը անկլավներից նոր է խոսացել, ինքը անկլավների մասին մշտապես ասել է, որ այն քառակուսին, որը մատնանշվում է Ադրբեջանի քառակուսին, սրա մեջ մտնում են անկլավներ, իսկ այն Հայաստանի քառակուսին, որ մատնանշվում է, սրա մեջ մտնում է Արցախը։ Նորություն չի սա, հիմա գիտեք, դա զարմացած ձևով հասարակություն է, որ այս քանի օր բացահայտումներ անում, դա է տարօրինակ, մշտական իր հայտարարություններն են, նոր չէ, նայեք, չէ, բազմաթիվ մարդիկ նորից հայտնագործում են, որ գիտեք, նոր հանձնեց Արցախը, ո՞նց հանձնեց, արդեն Արցախ մարդ չի մնացել, ասում են նոր հանձնեց։ Հիմա վերադառնանք իր հարցազրույցին, այո, հարցազրույցի ես էլ եմ գտնում, հիմնական մեսիջը դա նա էր, որ Պուտինի հայտարարությունից հետո, իսկ նաև վերջի օրերին տեղի ունեցավ Պուտինի ծննդյան կապակցությամբ իրանց հեռախոսազրույցը, այսինքն ակնհայտ է, չէ՞, նո կոնտակտ է գնացել, և եթե դրա մասին կա պաշտոնական հայտարարություն, ապա և ռուսական կողմն է ցանկացել խոսալ, այսինքն այն սցենան է, ինչի մասին ես ասում էի մշտապես, հենց որ շատերը կանխագուշակում էին, որ ռուսները անցել են Նիկոլ Փաշինյանի դեմ տոտալ հարձակման, ես ասում եմ, մի քիչ ոտներ կախկցեք էլի, հա, ուրեմն այս պարագայում իրան մնում էր, որպեսզի այդ կողմից որոշակի պաուզա ստանա, այսպես ասած ռևերսանել այդ հարցազրույցի տեսքով, դրա համար անակնկալ ձևով հայտարարվեց, որ ինքը հարցազրույց է տալու, հա, Պետրոսին կանչել էր հենց իր մոտ, իր կաբինետ, ինչ հայտարարեց ինքը, որ վեկտորը չի փոխվելու, որ բազայի խնդիր, դե գիտեք ոնց է, այդ տարբեր մարդիկ են այդ ճյուղերը դարձրել ֆետիշ, ես չեմ բացառում, որ ինքը այդ ճյուղը չի էլ նկատում անգամ, հա, ուրեմն ցավոք հայ հասարակությունը ինչ որ այ կոնսպիրոլոգիական վարկածների, ճյուղերի, չէ, դե գիտեք ոնց է, դա շատ հաճախ անժելա, հենց տակտիկա է,
դու մարդկանց ուշադրությունը կենտրոնացնում ես նման դետալների վրա եւ շարքային մարդը կենտրոնանում է դրա վրա։ Մենք չենք օրինակ, ես երբեք չեմ կենտրոնացել։ Եկեք մի հատ շեղում թույլ տամ, որ դուք պատկերացնեք, ուրեմն հին Հունաստանում կար այսպիսի մի հատ հերոս, Ալկիբիադը։ Պատմական հերոս է, դուք իր կենսագրությունը կարակ մանրամաս ուսումնասիրել, ասենք Պլուտարխի մոտ։ Ուրեմն ինքը մի հատ այսպիսի տակտիկա ուներ, որ ոնց հասարակությանը շեղեր։ Եվ հերթական անգամ ինքը որ ինչ որ գործողություն ուզում է նախաձեռնել, ինքը ինչ է անում, ինքը ուրեմն ուներ մի հատ շուն, այս շամպոչը կտրում է, հենց ինքն իր շամպոչը կտրում է, հենց որ հարցում են ինչի կտրեցիր քո շամպոչը, դե ասում ա, որ ասում ա, ժողովուրդը զբաղվի այս շամ և շամպոչի քննարկմամբ, մինչև մենք մեր գործերով զբաղվենք։ Հիմա նայեք, Նիկոլ Փաշինյանը զբաղված ա, իր համար իշխանություն պահելով, դա գերխնդիրն ա, կողքից, ինքը բազմաթիվ մարդկանց զբաղացնում ա, որ մարդիկ դա նայի ասում ա ադիկալոն, ով չգիտեմ, ճուղով, բանով, նայեք, դա հենց այդ տակտիկան ա, որ հիմնականը մարդկանց ուշադրությունից կորի, դու ոնց ես լղոզում պատկերը, դու պատեր, մեծ պատկերը անջելա լղոզելու համար, դու պետք ա մարդկանց հայացքը կենտրոնացնես այդ պատկերի որևէ դետալի վրա, կամ լրիվ առանձին դետալի վրա, հենց սա է իրական քաղաքական տեխնոլոգիա, որ այսքան տարիներ ես բացատրում եմ, ոնց առանձնացնել առաջնայինը երկրորդականից կամ տասերորդականից, ոնց տեսնել ընդհանուր պատկերը, այլ ոչ թե կենտրոնանալ դետալի վրա։ Շատ երկու անի հայտարարություն է, որ ես խաղում, շատ մասին եմ ես տեսնում, բան դրանից է զոհված Ադրբեջանի, այսինքն ինչ են անում, կենտրոնացնում են, որ մի շերին ես հարցելու ձեզ, մեր Էրդողանի ինչը նկատ։ Էրդողանի ես հայտարարությունը մտնեք է դրում խավորվում ես հարցը, բայց զուգահեռ նաև Ադրբեջանը ասաց, որ մեր մոտից հայտարարություն ասեցին, մենք ուտե հաղթած ենք եկել եւ այլն եւ այլն, եթե հաշիվը անմիջապես ադրբեջանական կողմ ասեց, բարձես անգլաների տարածքների հարցը։ Նայեք, հա, մինչև ընդ որում բուն այս ձեր հարցին անցնելը, ես նախորդ հարցից մի բան եմ շատերը երևի ուշադրություն չդարձին այդ հարցազրույցում, ցանկացած պարագայում ինչ որ գիտեք ոնց ա բացահայտումներ փոքրիկ կային, օրինակ նայեք, մի հատ հետաքրքիր բացահայտումներից մեկը որն էր, նայեք, Ռուսաստանը վերջի իր հայտարարությունների մեջ ինքը ինչը բացահայտեց, որ բացի նոյեմբերի 9-10-ի գրավոր փաստաթղթից նաև եղել է ջենտելմենական համաձայնություն, մասնավորապես ջենտելմենական համաձայնությունը վերաբերվելա ուրեմն Ղարաբաղի կարգավիճակին, այսինքն ստեմ միտքս ավարտեմ, նայեք, այսինքն բացահայտվեց, որ եղել է գրավոր տեքստ, եղել է ջենտելմենական համաձայնություն, որտեղ ջենտելմենական համաձայնության Ռուսաստանը այս պահին բացահայտեց կետերից մեկը, երեկվա իր հարցազրույց, եթե դուք շատ ուշադիր լսեք, հենց որ Պետրոսը իրան հարց տվեց, որ ասեց, Էրդողանը ասում է, որ ժամանակն է իրականացնել խոստումը միջանցքի հետ կապված, ինքը ինչ պատասխան տվեց, ինքը տվեց բավականին հետաքրքիր պատասխան, ինքը ասեց, որ մենք չենք տվել այնպիսի խոստում, որը բխի իրանց տերմին, կիրառած տերմիններից, այսինքն սա ինչ ա նշանակում, որ այդ խոստումները հենց այդ ջենտելմենական փաթեթն ա, որ դա այդտեղ մի կետ չի եղել Արցախի կարգավիճակի, ինքը ընդամենը հերկեց, որ այդտեղ այդ տերմիններն են կիրառվել, բայց չհերկեց, որ եղել է խոստումներ, այսինքն ջենտելմենական կեյսում եղել են մի շատ կետեր,
Իր այդ ձևակերպումը ինքը սկզբից փորձեց ամբողջական հերկել, հետո հասկացավ շուր եկավ, ասեց այդ տերմիններով չենք տվել։ Սա նշանակում է, որ որպիսի մենք հասկանանք վերջի 3 տարվա զարգացումները և սպասվելիք զարգացումները, մենք պետք է հասկանանք, թե այդ ջենտելմենական պայմանավորվածության կեյսում ինչեր կա։ Այս պայի դրությամբ, Ինչը? Ո՞վ է խախտել խոստումները, եւ Նիկոլը, եւ Յուսկովը։ Դե երկու կողմը խախտել են, հարցը դա չի Անժելա։ Կարևորը հասկանալ, թե այդ կեյսում, բացի Արցախի կարգավիճակից, բացի ակնհայտ է, որ այդտեղ ինչ-որ բան կա մեղրիի մասի, որտեղ ինքը ընդամենը փորձեց հերկել, որ այդ տերմիներով ախոստումը եղել, բայց չասեց ընդհանրապես չի եղել որևէ խոստում։ Այստեղ է հարցազրույցի մեխերից մեկը, որը շատերը չնկատեցին։ Այսինքն, դե ես էլ եմ հասկանում որպես վերլուծաբան, որ այդ ջենտելմենական պայմանավորվածության մեջ կան մի շարք կետեր, 1-2 չի կարող պարզվի 5 կետը, եւ դրա որպիսի մենք հասկանանք, որպիսի մենք փորձենք հասկանալ, ինչու զարգացումները գնացին այս 3 տարվա մեջ այս սցենարով եւ ինչա մեզ դեր սպասվում, մենք պետք է փորձենք հասկանալ, բայց առանց ֆանտազիաների, առանց ենթադրությունների, առանց գիպերվարկածների եւ կոնսպիրոլոգիական վարկածների, հասկանանք իրականում չոր անալիտիկայի վերլուծության հողի վրա, հասկանանք, թե այդ ջենտելմենական պայմանավորվածության կետերը որոնք է, որովհետև Մոսկվայի այդ բացահայտումից հետո, նայեք, երկար տարիներ Նիկոլ Փաշինյանը սա հերքում